Խոլգորիս ունիվերսիտետիս ակադեմիուրի սապջու ախալ ռեկտոր սայիրչևս, ակադեմիուրի սապջու արջևանց արձ մետի արձ նակլեպիմ խոլոտ ծերի լոբիտ ծարդգնելի սարջևնու պրոգրամեպիս մի խետվիտ կաղակետևս։ Հսվետ ունիվերսիտետիս խեմցղանայլի պիրապի նպոտիզմ շի դա ուպլեբա մոսիլեպիս բորոդատ գամող են բաշի տղեսք է դավարդխոլ դա ադանաշավուլես։ Համար Մակ ասարաշույլի, թեա խորգուաշույլի, թինատի նիոսեպիձը, ոտար ջանելիձը, Մարիամ կոբերիձը, նելի գոգինաշույլի, գիյորգի սոսիաշույլի, էս արիս ակադեմի ուրի սապջո շվիտկացիանի շեմատգեն լոբա հոմելի Հոմելից խոտիկացիսական շետքեպա, խոլու արջևնեպշի կատացխոտելուբա սեղեպս ակադեմի ուրի սապճար, Հոմելից չվիտիկացիսկան շետքեպա, արջևնեպի արիսրատքմա ունդա գամջուրուալըթ, թումցախ միս միցեմ արիս պարուլի, ունիվերստետի սա ինպորմացիու դապասի։ Մեի մեդի մակցրով ունիվերստետիս ակադեմի ուրի սապճով մի իղերս պրոգրեսուլ գադացխոտի լեպաս, իգիրիալ ուր արջիվանց գաղակետիպս գանույն թարեպասը դա իմ պասի ուր սիտուացիա շորիս ռոմելից դղես արսեպովս ունիվերստետ։ Կախատոլիա շույլի ունիվերստետիս գանույթարը բիսակ ութար խետվեպս մեդիա սամդրոմ դիացնովս, մաս իմեդի ակցրոմ ակադեմի ուրի սապճոմ խարս պրոգրես դա ուջերս, Ալեկսանդրեմ Գեբրիշուլի մողտեպա արջևանիս գակետեպա դա առա ուբրալուտ սախելի դա գուարեպիս մի խետույթ։ Մե մեզ միսրոմ մոգմեդի թանամշոնուլ է բիարյան, կոլեգ է բիարյան, մագրամ սազուգադով է բրույու ինտերեսի արիս ումթավորեսի դա պրինցիպս գուլիսմով իմասրոմ ունիվերստետի ալդեպուլի արիսրոմ շիապասոս կանդիդատեպիս գեգմա դա կանդիդատեպիս սամոգմեդո գեգմա պիկրովրոմ շեղուծ լեբելի է, շեպաս դես մատի մոսմենիս գարաշիր ասաց ադգիլի Հեկտորիս արջևն է բիրոմ գաղում չուրվալ է թիմարդեպա ամոսազրեպած ուպլեպա դամցոր լեկսոմերը բաշոս սախըմցիպո ունիվերստետիս ախալի գադացխոտիլ է բացում խարեպս, ունիվերստետիս ադմինիստրածիիս գադացխոտ Հեղուզլելի էրով մեդիա սաշվալեպիս դաստրեպամ ամա արջևնեպիս պրոցես է, այմի խելի շեմշլելի գարեմու է բագամույից ու ուզտա, համինայրատ դահազիանուս ես պրոցեսիս պիրիքիտ դացու լիքն է բականոնիս մոտխովնեպիմ Ունիվերստետի շեկմնիլի պրոցեսեպի սազոգադոյպիս էրտնացիլս պուտինի մեդվեդևիս ծենար սախսենևց, ռատգան Ալեկսանդրեմ Գեբրիշույլի ունիվերստետ ծերտխելուկ է խմծուղանելով դա, մոգույանեպի տրեկտորի սավարձելի Մագալիթատ բեժան ռոմել աշույլի սամեորնեով նացիլիս ուպրոսիա, սոսիաշույլիս նատիսավույա։ Վերի կոմ Գեբրիշույլի պետագոգի արիս Ալեկսանդրեմ Գեբրիշույլիս մեղուգլետա, ասեշ եմ դեկա։ Սամոկալակու ակտիվիստման լևան բագրիմ գորիս ունիվերստետի միմդինարը պրոցեսեպի դղեսքի դվերտխել գաղակրիտիկա դա ռեկտորի գիյորգի Սոսիաշուլի դա պրոեկտորի Ալեկսանդրեմ Գեբրիշուլի նեպոտիսսա դա ուպլեպա մոսիլոբիս գադամետե Հուա գորիս ունիվերստետ սլիլեպ է բիստույս մոյմ զադուս, գանույթարը բիստույս մոյմ զադուս դա, ամ գանույթարը բիս սածին դարի իկնեպա, զուստաց մեր ամդենի մետ գիսուկ անույթավիկ ախատորլի աշույլիս
პრეზენტაციაზე, გეგმის პრეზენტაციაზე, სამოქმედო გეგმის პრეზენტაციაზე, სადაც დეტალურად იყო გაწერილი უნივერსიტეტის ყველა ის პუნქტები განვითარებისა, რაც არის ზუსტად დღეისდღეობით უნივერსიტეტისთვის საჭირო. Მოქმედი ხელმძღვანელი პირების მიერ უნივერსიტეტში სამსახურეობრივი უფლებამოსილების სავარაუდოდ ბოროტად გამოყენების საქმეს საქართველოს პროკურატურა 2012 წლიდან იძიებს. გამოძიება არ დასრულებულა ამავე წელს აკადემიურ პროფესორთა არჩევნებში, ასევე სავარაუდოდ გაყალბების საქმეზეც. კითხვები არსებობს 2015 წელს უნივერსიტეტში ჩატარებულ რექტორის არჩევნების საჯაროებაზე, რაზეც განათლების სამინისტროს აუდიტის დასკვნაშიც არის საუბარი.